ճարտարապետությունը չպետք է լուսանց կմղի հերոսական արարքները։ Մարիամ Սարգսյանի հեղինակային հաղորդումը մեր կողքին քայլող հերոսների մասին է։ Հերոսապատում։ Պարտությունը չպիտի լուսանց կմղի հերոսական արարքները, մոռացության տա անհատներին, ովքեր ամեն ինչ արեցին հաղթանակի, ապրելու եւ ապրեցնելու համար։ Բարի երեկո, սիրելի ռադիոընկերներ։ Արցախի հանրային ռադիոյի եթերում հերոսապատում հեղինակային հաղորդաշարն է, ձեզ հետ է Մարիամ Սարգսյանը։ Այսօր միասին կբացահայտենք մեզ հետ մեր կողքին ապրող մերօրյա հերոսներին, ովքեր հաղթել են մահին եւ իրենց գործով կյանքեր փրկել։ Այսօրվա մեր հերոսը Մարտունու նախկին քաղաքապետ, այժմ Մարտունու վարչակազմի նորանշանակ ղեկավար Էդիկ Ավանեսյանն է։ Ծննդով Մարտունեցի Էդիկ Ավանեսյանը 14 տարեկան էր, երբ սկսվեց Արցախյան շարժումը։ Անկեղծանում է, այն ժամանակ խորությամբ չէր հասկանում պայքարի էությունն ու մղումները, բայց Մոնթեի հետ ծանոթությունը շփումը օգնեցին գիտակցել ու արժևորել դրանք։ Տեսնելով Մոնթեի ու նրա շուրջը հավաքված մարտունեցիների ամենօրյա ջանքերը, հանուն խաղաղ ու անվտանգ օրվա ավելի էր կապվում հայրենի հողին։ Այժմ էլ մտքում ունենալով Մոնթեի ու նրա մարտական ընկերների երբեմնի երազանքը, Էդիկ Ավանեսյանը անտրտունջ ու քրտնաջան աշխատանք է տանում հայրենի Մոնթեաբերդի վերականգնման համար։ Իմ անձնական էջում գրել էի. Մենք չենք կորցնի Արցախը եւ չենք շրջի հայոց պատմության վերջին էջը, ու ընկերական շրջապատում քննարկումներ կային, որ Մոնթեի գրածին հակառակն է գրել, ասել եմ ոչ, ես հենց ի ապացույցը այդ խոսքերին գրել եմ դա, որ մենք պետք է պահենք ու պաշտպանենք Արցախը, որպեսզի չշրջենք հայոց պատմության վերջին էջը, խոսքերը դրանք էին։ Որպես Մարտունու քաղաքապետ կարող եմ ասել, որ հանկարծ Մարտունին չընկնի եւ անընդհատ մտածում էինք, որ պետք է պահենք ցանկացած գնով։ Մեծ զոհերի գնով, բայց ստացվեց։ Ընդամենը 2 ամիս էր անցել նրա Մարտունու քաղաքապետ ընտրվելու օրից, երբ սկսվեց պատերազմը։ Ապագայի բոլոր պլանները փոխվեցին, ծաղկուն կառուցվող քաղաքը վերածվեց ավերված տներով, քարուքանդ փողոցներով ռմբահարված մի մեծ հարթակի։ Նորընտիր քաղաքապետի պարտականությունը բոլոր ուժերը համախմբելն ու քաղպաշտպանությունը լավագույնս իրականացնելն էր։ Անսպասելի միանգամից բռնկված պատերազմը ստապություն էր պահանջում։ Իրականացրել ենք նաև զորակոչի աշխատանքները, նշեմ, որ 92%-ով կատարել ենք զորակոչի վերաբերող աշխատանքները, բայց հենց առաջին օրվանից նաև զորակոչի ենթակա ազնակազմից շատ մեծ քանակություն կամավոր առանց կանչի ներկայացան և մեկնեցին զորամասեր, հետագայում մարտական դիրքեր, մարտական հերթապահություն կատարելու, ու հասկանալով, որ գնալով ավելի դժվարանալու, ավելի շատ կռմբակոծեն, սկսել ենք նաև աշխատել բնակչության տարահանման պլանով։ ԱՀԳ-ի մեծ ծավալի աշխատանք է կատարվել քաղաքապետարանի քաղպաշտպանության շտաբի կողմից, այդպես գնալով ավելի լարվածությունը շատացել, ու ասեմ, որ տարահանվողների քանակը մեծ է եղել, բայց նաև մեծ է եղել այն մարդկանց քանակով, ովքեր չեն ցանկացել տարահանվել եւ մնացել են։ Տարահանման աշխատանքներ սկսած մի քանի օր հետո արդեն Մարտունիում դեռևս կային մոտ 600-ի հասնող բնակիչներ, տղամարդիկ, կանայք, աղջիկներ, որոնք ցանկություն չեն ունեցել մեկնել իրենց բնակավայրից։ Նախկին քաղաքապետի խոսքով քաղաքը ապաստարանների պակաս չի ունեցել։ Ցավալիորեն առաջին զոհերը տատ ու թոր այդպես էլ ապաստարան չհասան։ Հետո կյանքը կամաց-կամաց տեղափոխվեց ապաստարաններ։ Էդիկ Ավանեսյանը նշում է, որ մարտունեցիներից շատերը, անտեսելով համատարած ռմբակոծությունները, նախընտրեցին մնալ տղաների թիկունքում։ Խնդիրներ չունեցան, որովհետև կային նաև նախկին պատերազմից մնացած ապաստարաններ եւ նոր կառուցված շենքերի նկողներում կար։
Կային պաստարաներում կային եւ քաղաքացի այդ մեծածավալ ինտենսիվ ռմբակոծություններից հետո որ մենք ունեցել ենք ճիշտ է ցավալի է բայց քիչ քանակությամբ քաղաքացիական շրջանում զոհեր դա հենց փաստում է որ տվյալ ուղղությամբ աշխատանք կարելի է գնահատել բավարար ապաստարաները կային ընթացքում զուգահեռ ապաստարաններում տեղավորելու հետ նաև ապաստարաններում կատարել ենք կահավորման աշխատանքներ ու համապատասխան մինիմում այդտեղ մնալու հնարավորություններ ստեղծելու համար զուգարաններ, լվացարաններ, ճաշարան մահճակալներ ենք տեղադրել որտեղ որ չկար, մի քանի ապաստարաններում կային նաև զորանոցներ, որտեղ աշխարհազորում ընդգրկված անձինք էին մնում։ Սկզբնական շրջանում գրանցում էին, թե որքան հրթիր, որքան արգ ընկավ քաղաքի վրա։ Հետո օրեցօր դրանք շատացան եւ հաշվելն անհնար դարձավ։ 850 բնակելի տուն, խանութներ, ենթակառուցվածքներ վնասվեցին։ Մարտունում չկա թաղամաս, որտեղ պատերազմն իր դրոշմը չթողներ։ Ընդամենը 2 ամսում ծաղկող քաղաքը բզկտվեց։ Քաղաքի գլխավոր պատասխանատուն եւ աշխատանքների համախմբողը ռմբակոծությունից րոպեներ անց արդեն անցնում էր զոհերի եւ վիրավորների տվյալների ճշտմանը, փորձում հասկանալ ու գնահատել վնասներն ու վտանգները։ Եվ այս ամենը անում էր անտեսելով հերթական թիրախ դառնալու հավանականությունը։ Դժվար էր, իհարկե դժվար էր, որովհետև ռմբակոծությունից հետո լինում էր դադար, մենք դուրս էին գալիս այդ աշխատանքները կատարելու, պատկերացնելով, որ հենց վարկյաններ հետո նորից կռմբակոծվի եւ եղել են նման դեպքեր, որ վիրավորների զոհվածներին փնտրելու կամ հրդեհված տներ փնտրելու համար աշխատանքներ կատարելուց մենք եւ մեր խմբերը համապատասխան որ կատարում էին այդ աշխատանքները հայտնվել են հենց այդ ռմբակոծության հատվածներում։ Բարեբախտաբար այդ աշխատանքները կատարելուց վիրավորներ զոհեր չեն կունեցել։ Արցախի հայկական մնացած բնակավայրերից թերևս ամենավիրավորը Մարտունին է։ Պատերազմի օրերին, երբ քաղաքը հայտնվում էր լրագրողների ուշադրության կենտրոնում, քաղաքացիները գիտեին, ռմբակոծությունը սարերի հետևում չէ։ Հոկտեմբերի 1-ին ֆրանսիական Լեմոնդի թղթակիցները հայտնվեցին ռմբակոծության տակ։ Էդիկ Ավանեսյանը լավ է հիշում այդ օրը։ Նշեմ, որ հենց սկզբնական օրվանից էլ միշտ ունեինք մեծ լրագրողների ներոսկ Մարտունի ու անընդհատ լրագրողների ներկայությունից հետո անընդհատ մասսայական անխնա ռմբակոծում էին քաղաքը։ Ինձ թվում է հետևում էին եւ չէին ուզում, որ լրագրողները լուսաբանեին։ Այդ ֆրանսիացի լրագրողները ցանկություն են հայտնել, որ գնան նկարահանումներ կատարելու, արգելել են մի քանի անգամ ասել եմ, եթե հարցնողը դուք հարցնում եք ինձ ու ես պիտի թույլտվություն տամ, ես չեմ տա։ Չեմ տա անվտանգության նկատառումներից ելնելով եւ ձեր անվտանգությունը ես չեմ կարող ապահովել։ Ու գնացին դրանից հետո։ Գնացին եւ եղավ ինչ այն, ինչ որ մենք բոլորս գիտենք։ Բայց կար այդ օրվանից սկսած ինչքան լրագրող եկել են, նկարահանումներ են կատարել ու հետ են գնացել, անընդհատ ռմբակոծել են քաղաքը եւ երբ արտահայտվել եմ այդ մասին, ասում են մենք չենք մեղավոր, ասում եմ չեմ ասում մեղավոր եք, բայց դա փաստ է, որ ամեն անգամ ձեր գալ ու գնալուց հետո մեր քաղաքը շատ-շատ դժվում է, ինձ թվում է չեն ցանկացել, որպեսզի լուսաբանվի այդ ամեն ինչ։ Այսպես օրեցօր իրավիճակն ավելի էր լարվում հայրենի քաղաքում։ Մարտունին ամեն գնով պետք էր կանգուն պահել։ Դա էր տղաների գերնպատակը, ինչպես արցախյան առաջին պատերազմում։ Չէին պատկերացնում, որ առաջնագիծը տասնամյակների հստակ դիրքերից կտեղափոխվի, որ քաղաքի մատույցներում կհայտնվի հակառակորդի զինտեխնիկան եւ զորախումբը։ Նոյեմբերի 3-ի մասին է խոսում, երևի այդ օրը գտնվել ենք մարտական դիրքերում, ավելի շուտ ամսի 2-ից միշերը արդեն։ Գտնվում ենք մարտական դիրքում, ես եւ Միրզոյան Սասունը լուսաբացին 12 տեխնիկայով
Այդ մենք գեդուկ ենք ասում, գեդուկ կոչվով տեղամասում, հենց իմ աչքի դեմը տեխնիկաները մտել են ասֆալտով, այդ պահին մտածել են, որ այդ արագությամբ միջև 2 րոպեն այդ տեխնիկաները սաղ կլինեն մարտունու մեջ։ Թեքվեցին, մտան արտի մեջ, դիրքավորվեցին, որը որ մեզ ժամանակ տվեց միջոցներ ձեռնարկելու, համապատասխան մարմինների հետ կապվել եմ, ներկայացրել եմ իրավիճակը և պաշտպանության բանակը շատ շուտ արձագանքել է, մասսայական հրետակոծություն է իրականացվել այդ վայրի վրա, մեր տանկի կողմից խփվել է հենց 2 BMP-2 զրահ մեքենան, հակառակորդի և այդ ճնշման տակ դրանք նորից թողել ու հետ են գնացել, ցավոք չկարողացանք ինձ ձևի անել, որ այդ զրահ տեխնիկան մնար մեզ, ու համապատասխան խմբերը միանգամից ներկայացան, այս ժամանակ հետո պարզվեց, որ արդեն խմբեր էլ կան ներթափանցած և գտնվում էին նախկին ասֆալտի գործարանից մի քիչ վերև այդ հատվածներում, համախմբած միասնական ուժերով ոչնչացվեցին և ինձ թվում է մի մասը թողեց ու ճողոպրեց, տվել օրը հենց տվել վարյում, կարակորդը տվել է 34 ձո։ Նախկին քաղաքապետի համոզմամբ սեփական քաղաքի պաշտպանությունը յուրաքանչյուրի պարտականություն է։ Հիմա մարդկանց գնահատում և ընդունում է այնքանով, որքանով նրանք կատարել են իրենց առաքելությունը։ Այդ օրերից հիշում է բանավեճը։ Իհարկե, մի քանի անգամ նշել եմ և հիմա էլ նշում եմ, որ շատ ցավալի էր, որ ոչ բոլորը կանգնեցին և ոչ բոլորի մեջ կար ցանկություն կանգնելու, սեփական օջախը պաշտպանելու, մեր զինվորի կողքին գտնվելու և պայքարելու, շատ ցավալի էր։ Տարբեր պատճառաբանություններ էին բերում, որոնցից և ոչ մեկն էլ ընդունելի չէ իմ համար։ Մենք ունեցել ենք 76 տարեկան աշխարհազորային, միջև աշխարհազորը ստեղծվել է այդ տարիքի մարդը, եղել է մեր քաղպաշտպանության շտաբում, ամեն ինչով օգնել է, միջև վիրավորներին արտական դիրքերից տեղափոխել, սննդով ապահովել, պատերազմից միշտ մի ձևի ասացված կար, որ եթե պետք լինի գնալու ենք, մեռնենք մեր հայրենիքի համար։ Քաղաքապետի տեղակալը այս պատերազմի ընթացքում 2 անգամ լսելով մեզանից այդ խոսակցությունները վրդովեց և ասեց, ինչու համար մենք պետք է գնանք և մեռնենք, մենք պետք է գնանք մարտնչենք, դիրքերը գրավենք և ապրենք մեր հայրենիքի համար, որը որ շատ դուրս եկավ իհարկե, և եթե վախի զգացողություն կար միայն նրա համար, որ արկից բեկորից չմահանանք, ինչքան հնարավոր է կարողանանք ողջ առողջ մնանք և շարունակենք պայքարը մինչև վերջ։ Պատերազմից հետո Մարտունում մեծացավ վստահությունը քաղաքապետի հանդեպ։ Շատերն ասում են, որ նա կրվեց հերոսաբար։ Նրա համար իր աշխատանքը ոչ թե հերոսություն էր, այլ ծառայողական պարտականությունների բարեխիղճ կատարում, սեփական սկզբունքներին հավատարիմ մնալու պատրաստակամություն։ Քաղաքապետի նախընտրական քարոզարշավի ժամանակ նշել եմ, որ երբեք ոչ մեկին ոչ մի բան չեմ խոստանում, և եթե խոստանում եմ, անպայման պետք է կատարեմ, և մեր բնակիչներին խոստացել եմ, որ ծառայական պարտականություններս խոստանում եմ, որ կատարելու եմ ամենաբարձր մակարդակով։ Կարող եմ ասել, որ երևի հաջողել եմ այդ հարցում և խոստումս միջև էլ կատարել եմ, ոչ թե հերոսություն եմ արել, այլ իմ պարտականություններս կատարել եմ հնարավորինս լավ։ Էդիկ Ավանեսյանը 4 երեխաների հայր է, որ սեփական օրինակով փորձում է արժանապատիվ քաղաքացիներ դաստիարակել։ Ունեմ 4 երեխա, 3 տղա, 1 աղջիկ։ Ու տարահանումները, որ սկսվել են, մյուս 2 տղաներս անչափահաս են եղել այդ ժամանակ, 16-17 ամսին հետ եմ կանչել։
Ոչ բոլորի կողմից է միանշանակ ընդունվել այդ քայլը, բայց ես հաստատ համոզված եմ եղել, որ պետք է լինի իմ կողքին, որ պետք է օգնի ամեն ինչով, ինչ որ կարող էր։ Մեծ սիրով ընդունեց եւ միանգամից եկավ, օգնեց ինչով հնարավոր է։ Հարյուրավոր հարվածներ ստացած Մարտունին կամաց-կամաց վերականգնվում է։ Հետպատերազմի առաջին օրերին մի քանի ժամով էին էլեկտրականություն ունենում, գազ։ Հիմա ամեն ինչ վերականգնվում է։ Մարտունում պատերազմից հետո ամենահաճախակի լսվող ձայնը մորճի ձայնն էր։ Պատուհանների պոլիեթիլենը շատ արագ փոխարինվեց ապակով։ Քաղաքի փլված տները փոքրինչ կարգի բերվեցին։ Կամաց-կամաց վերակառուցում են վնասված տները։ Այս պահին արդեն ունենք ավարտած շինարարական աշխատանքներ, որ կատարվել են, ավարտած բնակարաններ եւ ընթացքում մոտ 300 բնակարանների մասով կարող ենք ասել, որ ջարդված է եղել պատուհ ապակիններ, դուր պատուհան այդ ձեւի խնդիրներ եղել, դրանց հարցերը եւս այս պահի լուծությամբ լուծված է, բայց կան էլի շատ տներ վնասված, որոնք պահանջում են ներքին հարդարման աշխատանքներ։ Ընթացքում երևի այդ մասին ևս ծրագրեր կլինեն եւ հույսով եմ ու համոզված եմ, որ կառավարության կողմից ամեն ինչ կանվի, որպեսզի տվյալ բնակիչները իրենց զգան, ավելի շուտ զգան կառավարության կողմից հոգատարությունը եւ իրենք իրենց բնակարաններում ապրեն այնպես, ինչպես ապրել են մինչեւ պատերազմը։ Անցած շաբաթվա վերջին Էդիկ Ավանեսյանը նշանակվեց Մարտունու վարչակազմի ղեկավար։ Սա թերևս գնահատանք էր։ Սպորտի սիրահար վարչակազմի ղեկավարը խոսակցության ընթացքում անընդհատ թիմային աշխատանքի մասին է խոսում։ Իրեն չէր առանձնացնում։ Հիմա էլ վստահ է, նոր պարտականությունների ստանձնմամբ կձգտի պահել շրջանի բնակիչների միասնականությունը։ Այս պայմաններում, այս իրավիճակներից շուտ դուրս գալու, վերականգնվելու եւ առաջարկելու նպատակին հասնելու մեկ ճանապարհ ունենք։ Այդ բոլոր այդ նմանատիպ աշխատանքները կատարենք միասին, միասնական։ Ավելի շուտ կհաղթահարենք, չի կարելի թողնել մեկ մարդու կամ մեկ անձի պատասխանատվության շրջանակներում։ Եվ քանի որ ամբողջ կյանքում եղել եմ սպորտսմեն, հիմա էլ ևս այդ մտքին է, որ թիմային աշխատանքը միշտ լավ արդյունք է տալիս։ Մեր այսօրվա հերոսը Մարտունու նախկին քաղաքապետ, Մարտունու շրջանի վարչակազմի ղեկավար Էդիկ Ավանեսյանն էր։